ժամանակը իր պահանջներն է թելադրում։ Այսօր ինտերնետը ամուր մտել է յուրաքանչյուր ընտանիք։ Շնորհիվ ինտերնետի մարդիկ թափանցում են ամենատարբեր տեղեկատվության ու հրաշքների աշխարհը։ Այդ առումով լուրջ քայլեր անող Մարտունի ինֆոտունը իր շուրջն է համախմբել բազմաթիվ երիտասարդների։ Նրանց հետ կազմակերպվող միջոցառումները օգնում են ճիշտ ընկալել ու իմաստավորել ինտերնետի դերն ու նշանակությունը։ Ուստի արդարացված էր վերջերս տարածաշրջանի դպրոցականների շրջանում հայտարարված «Ինտերնետը իմ կյանքում, այսօր և վաղը» թեմայով շարադրությունը։ Նախապես ստեղծվեց հատուկ հանձնաժողով, որն էլ օրերս ամփոփեց արդյունքները։ Ընդհանուր առմամբ ստացվել էր Մարտունու տարածաշրջանի համարյա բոլոր համայնքների դպրոցները ներկայացնող 5 տասնյակից ավելի աշխատանք։ Սկզբից նախատեսված էր մրցանակներ առաջին 3 տեղերը գրաված շարադրությունների համար, սակայն հանձնաժողովը որոշեց 3-րդ տեղի համար 3 մրցանակ սահմանել։ Հանձնաժողովի անդամների կարծիքով այդ քայլը արդարացված էր, քանի որ հիշարժան աշխատանքները շատ էին, երեխաները առաջ էին քաշել բազմաթիվ արժեքավոր առաջարկություններ։ Տպավորությունը ավելի պատկերավոր դարձնելու համար արժե համառոտ դրվագներ ներկայացնել մրցանակներ շահած շարադրություններից։ Ինչպես էին երեխաները պատկերացրել ինտերնետը։ Ասմինա Շահինյանը, օրինակ, ինտերնետը համեմատում է սուր դանակի հետ և խորհուրդ տալիս զգույշ մնալ, քանի որ ամեն մի սուր խոսք կարող է դանակի նման կտրել։ Տարոն Սարգսյանին ինտերնետը օգնել է որպեսզի բուժի իր ճագարներին։ Մտնելով ամենատարբեր կայքեր, նա կարողացել է ճագարներին բուժելու միջոցները այնուամենայնիվ գտնել։ Շատ հետաքրքիր մի կերպ, մենք շատ զվարճացանք է շարադրության համար, որ մարդը ես մի օգուտ ստացել այս ինտերնետը իր ճագարների բուժելը։ Իսկ ահա Ազատ Երանոսյանը իր շարադրության մեջ ինտերնետը դիտարկում է առաջին հերթին որպես լեզուներ սովորելու միջոց։ Նա թարգմանություններ է անում չինարենից, անգլերենից, հնդկերենից և այլ լեզուներից, այն հաշվարկով, որ առաջիկայում կկարողանա ինտերնետում տարբեր լեզուներով գրառումներ անել։ Երկրորդ մրցանակին արժանացած Արթուր Մալխասյանը համոզված է, որ ինտերնետը անպայման իրեն կօգնի մասնագիտության կողմնորոշման գործում։ Ցանկանում է ստանալ այնպիսի մասնագիտություն, որը հնարավորություն կտա անկաշկանդ կապվել նման մասնագիտության տերմարդկանց հետ։ Առաջին մրցանակը իրավամբ շնորվեց այն աղջկան, որը իր էությամբ երազող է, այս անունը նրան ընկերուհին է տվել, այն ընկերուհին, ում համակարգչից օգտվում է Արմանուշ Մելքոնյանը։ Անչա բովանդակալից ու հուզիչ է Արմանուշի շարադրությունը։ Պարզվում է, որ նա ապրում է այսպես ասած երկու կյանքով, մեկը ինտերնետն է, մյուսը իրականը։ Ինտերնետում նա ընկնում է երևակայությունների կախարդական աշխարհը, որտեղ կյանքը նրան ներկայանում է իր վառ գույներով, դառնում է բազմաթիվ հանդիսությունների մասնակիցը ու անեանում երազների դյութիչ աշխարհում։ Եվ այդ ամենը շաբաթական մի քանի ժամ, քանի որ համակարգիչ չունի, ընտանիքն էլ սոցիալապես անապահով է։ Իսկ հետո գույների ու երազանքների աշխարից կտրվում ու վերադառնում է իր իսկ խոսքով դժգույն իրականություն, որից փրկությունը միայն երազելն է։ Ինտերնետը ժամանակ կար, որ չէի սիրում, դրանից հետո արդեն սկսեցի սիրել, քանի որ արդեն կարողանում էի մտնել ինտերնետ։ Օրինակ կարող եմ լեզուներից օգտվել, թարգմանություններ կատարել, դասերին վերաբերող շատ նյութեր կան, տեստեր, որոնք կարող են դուրս բերել։ Արդյունքները գերազանցեցին բոլոր սպասելիքները։ Մրցանակները հանձնելիս հանձնաժողովի անդամները խոստովանեցին, որ դժվար էր այդքան լավ շարադրությունների մեջ ընտրել լավագույնները։ Բավականին բարձր մակարդակով գրել էին իրենց հետաքրքրությունների մասին խոսել։ Մեր դպրոցը բավականին ակտիվ մասնակցեց, դասարաններում ակտիվությունը շատ էր, մեծ թվով աշակերտներ գրեցին։ Առաջին և երրորդ մրցանակները ստացան մեր դպրոցի աշակերտները։ Բնականաբար գնահատումն ու խրախուսումը նպաստում են, որպեսզի երեխաները ավելի ակտիվ մասնակցեն նման միջոցառումների։ Այդ առումով տեղին էր ՄՈՒՍ ՍՊԸ-ի տնօրեն Արամ Մանուկյանի նվիրատվությունը։ Մենք կարևոր ենք այն է, որ դու այսօր օգտվում ես ինտերնետից, հասկանում ես ինտերնետը, ունենք ես համեմատում եմ իմ տարիքով ու տարիքով, մենք ինտերնետ կար, ես մենք չենք կարում այնպիսի հասանելիությամբ օգտվել ինտերնետից, ոնց որ այսօր, եւ դու այլես դա իշա քեզ և հասարակությանը, եթե իհարկե դա թույլ տաք
տեղադրել ինտերնետով, որտեղ շատ նորմալ եւ շատ ուսուցանող խոսքեր են այնտեղ։ Ես ուզում եմ պարգևավիճար տալ քեզ այն նպատակով, որ դու ինտերնետը նաեւ ոչ միայն նայես զվարճացնող տեսանկյունից, հա, այլ նաեւ կյանքում քեզ նպաստ բերի քո հետագա մասնագիտության, հետագա մարդասիրության, հետագա այնպիսի քո նման երեխաներին ուսուցանելու նպատակով։ Մարտունի ինֆոտունը նման միջոցառումներ է նախատեսում նաև առաջիկայում։ Ինֆոտան կողմից կազմակերպվող հաջորդ մրցույթը արդեն քաղ լրագրողների համար է, այսինքն մեծահասակների համար, ովքեր պետք է գրեն թեմատիկ ինչ-որ սահմանափակում չկա, միակ չակերտավոր սահմանափակումը այն է, որ պետք է գրեն իրենց համայնքի մասին, համայնքի ձեռքբերման, համայնքի բնակչի, համայնքի խնդիրների մասին պետք է հոդված գրեն, որը կհրապարակվի նաև Մարտունի ինֆոտան բլոգում։ Աշխատանքները կընդունվեն մինչև այս ամսվա վերջը։